Վարշավետ Նիկոլ Փաշինյանն ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի հետ ծաղիկները խոնարել ազգային ժողովի այգում կանգնեցված հուշակոթողի մոտ եւ հարգանքի տուրք մատուցել 1999 թվականի հոկտեմբերի 27-ի ոչռագործության զոհ դարձած պետական եւ քաղաքական գործիչների հիշատակին։ 24 տարի առաջ այսօր ազգային ժողովում գլխատվեց Հայաստանի իշխանությունը։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ի եւ դրան հաջորդող դեպքերի վերհիշումը։ Այսօր խորհրդանականները հարգանքի տուրք են մատուցել հոկտեմբերի 27-ի ոչռագործության զոհ դարձած պետական եւ քաղաքական գործիչների հիշատակին։ Նիկոլ Փաշինյանն ընդունել է աշխատանքային այցով Հայաստանում գտնվող Հունգարիայի արտաքին գործերի նախարար Պետեր Սիարտոյի գլխավորած պատվիրակությանը։ Պետեր Սիարտոն հայտնել է, որ Հունգարիայի կառավարությունը մտադիր է Երևանում հյուպատոսություն բացել։ Մինչև Վարշավետի հետ հանդիպումը Հունգարիայի արտաքին գործերի եւ առևտրի նախարարը հանդիպել է Արարատ Միրզոյանի հետ, որի ժամանակ հիշեցրել է, որ անցյալ տարվա ավարտին Լեհաստանում որոշում են ընդունել վերահաստատել Հայաստանի հետ դիվանագիտական կապերը։ 100 000 անձ արդեն ստացել է 100 000-ական միանվագ աջակցություն, այս մասին ասուլիսի ժամանակ ասել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի մամուլի քարտուղար Զարուհի Մանուչարյանը։ Հայաստանի ազգային կինոկենտրոնի հերավերով Երևան են ժամանել Եվրիմաժի համատեղ կինոարտադրության, կինոնկարների վարձույթի և ցուցադրության աջակցության ամենախոշոր եվրոպական հիմնադրամի ներկայացուցիչները։ Հանրապետությունում արձանագրվել է սուր շնչառական վարակներով հիվանդասության աճ։ Լաբորատոր հետազոտությունները ցույց են տվել, որ գրիպի շրջանառություն չկա, սակայն առկա են շնչառական այլ վիրուսներ։